Ազդար լրատվականն է, ցայք հեռուստաընկերության և ռադիոհայի ուղիղ եթերում, բարև ձեզ։ Հիմնական նորություններին նախ համառոտ ծանոթացեք։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջափարյանն ընդունել է թիվ 35 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանին։ Սրբազանը թեկնածուին քաղաքական ասպարեզում հաջող ընթացք է մաղթել, երկուս թեկ կարևորվել է հոգևոր արժեքների առաջնահինության գաղափարը։ Լրագրողների հետ նոյեմբերի 5-ին հանդիպել է TV35 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Մուրադ Գրիգորյանը։ Նա վստահություն է հայտնել, որ օրինական ընտրությունների անցկացման դեպքում այս անգամ կհաղթանակի։ Նոյեմբերի 18-ին Շիրակի մարզի Գոգովիտ համայնքում ավականու անդամության թեկնածուների արտահերտ ընտրություններ են անցկացվելու։ Նախապատրաստական աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Սիրիա հայ անվանի բժիշկ Ջանի Հադաթը Գյումրիում մասնագիտական հմտություններն է գործի դրել։ 30 քաղաքացիներ հանրապետության տարբեր մարզերից վիրահատվել են անվճար հիմունքներով։ Հայ-ճապոնական դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակի կապակցությամբ Հայաստանում կանցկացվի ամենուր թող խաղաղություն տիրի խորագիրը կրող ճապոնական ֆիլմերի փառատոն։ Այն կազմակերպվել է Հիկարի հայ-ճապոնական գիտամշակութային կրթական կենտրոնի կողմից։ TV35 ընտրատարածքում ընտրություններին մասնակցելու մտադրությունը մի նպատակ է հետապնդում՝ ոչ ասել ներկայիս իշխանություններին ու նրանց գծագրած սցենարին։ Այսպես է սկսել լրագրողների հետ նոյեմբերի 5-ին կայացած հանդիպումը TV35 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Մուրադ Գրիգորյանը։ Հիշեցնենք, որ ընթացիկ տարվա մայիսին կայացած համապետական ընտրությունների ժամանակ ներկայիս TV35 ընտրատարածքի պատգամավորության թեկնածուներ հականդամ Մուրադ Գրիգորյանը և հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Արման Սահակյանը որպես մրցակիցներ միմյանց դեմ պայքարում էին TV34 ընտրատարածքում։ Մուրադ Գրիգորյանը վստահ է, որ օրինական ընտրությունների անցկացման դեպքում այս անգամ ինքը կհաղթանակի։ Թե որտեղից է գալիս այն ինքնավստահությունը, որ ՀՀՇ ներկայացուցիչ եւ հականդամ Մուրադ Գրիգորյանը հաղթանակած դուրս կգա այս ընտրապայքարից, թեկնածուն նշեց, որ ինքն այս հողուջրի մարդ է եւ դրանից մեծ գրավական լինել չի կարող։ Թեկնածուն կուզենար, որ իրենք ոչ թե երկուսով պայքարեին, ինչպես ինքն է ասում, դուետով հանդես գային, այլ այդ պայքարը ծավալվեր մի քանիսի միջև։ Մուրադ Գրիգորյանը ափսոսանք է հայտնում, որ ըստ իրեն իշխանությունների հետ կայացած փոխհամագործակցության արդյունքում ոչ մի կուսակցության ներկայացուցիչ կամ անհատ չհամարձակվեց առաջադրվել։ Ես ցավով եմ նշում, որ Գյումրիի նման քաղաքականապես հասուն աշխուժ քաղաքում առաջադրվողների դուետը ձևավորվեց այսպես։ Ըստ թեկնածուի, իշխանությունների կողմից գծագրված մեկ թեկնածուով ընտրություններ անցկացնելու սցենարը վիճեցնելով հանդերձ, ինքը որևէ մտավախություն չունի, որ այս անգամ էլ կկրկնվի TV34 ընտրատարածքում կայացած ընտրության դառը փորձը։ Գիտենք եւ հիշում ենք 34 ընտրատարածքում ինչ ուժեր ոչ թեկնածուների համար, ինչ ուժեր, ինչ ծայներ եւ ինչ մեթոդներով ինչքան ծայներ ապահովեցին։ Թեկնածուն այս քարոզարշավի շրջանակներում միայն չի զբաղվի ընտրողների հետ հանդիպումների անցկացմամբ, իրենք ուշ-ուշով հետևելու են քարոզարշավի ամբողջ ընթացքին, բացառելու համար որևէ ընտրակաշարքի գործոն։ Ձերքի տակ ունենալու ենք փաստեր, աշխատելու ենք օպերատիվ հետևելու ենք եւ ամեն մի փաստի դեպքում դիմելու ենք իրավապահ մարմիններին, իսկ իրավապահ մարմինները կարծում եմ հետամուտ կլինեն, քանի որ երկրում իշխանությունը գուցե իմիտացիոն, բայց ամենայն դեպս իշխանությունը հայտարարել է կոռուպցիայի դեմ լայն ընդրարշավ։ Կոռուպցիոն ռիսկերը սկսվում են հենց ընտրակաշարք հասկացությունից, անկախ նրանից, թե ընտրակաշարք ասվածի տակ ինչ կարելի է հասկանալ։ Իսկ որ այս անգամ կհաղթի Գյումրեցու և Շիրակցու հավաքական ուժը, դա ըստ Մուրադ Գրիգորյանի միանշանակ է։ Թե ինչ կլինի հանրապետական կուսակցության պարտության դեպքում, դա մեզ բացարձակապես չի մտահոգում։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջափարյանն ընդունել է TV35 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանին։ Սրբազանը թեկնածուին քաղաքական ասպարեզում հաջող ընթացք է մաղթել, երկուս թեկ կարևորվել է հոգևոր արժեքների առաջնահինության գաղափարը։ Ամեն ինչ պետք է սկսվի օրհնանքով եւ միայն Աստծո օրհնությամբ է, որ մարդը հաջողության հասնելու, անփորձանք ապրելու եւ շրջապատում հարգանք ու սեր վայելելու պատվին արժանանալու իրավունք կարող է վաստակել։ TV35 ընտրատարածքում Հայաստանի Հանրապետական Կուսակցության կողմից որպես падգամավորության տեխնացու առաջադրված Արման Սահակյանը քարոզարշավը մեկնարկել այս գաղափարախոսությամբ։ Որոշել եմ առաջադրվեմ եւ եկել եմ ձեր մոտ խնդրանքով այս ճանապարհի սկզբին օրհնություն ստանալ։ Շիրակի թեմի առաջնորդը թեկնածուի քայլից տպավորված եւ շնորհակալ էր։ Մարդը ցանկացած պարագայում չպետք է մոռանա հոգեվոր արժեքի մասին։ Բոլոր փակ դռները կբացվեն, եթե վերելքի ճամփան ասվածածիրությամբ է գծվում։ Մխիթարված ենք, որ ցանկանում եք
կարոզարշավը սկսել Աստծո օրհնությամբ, եկեղեց օրհնությամբ։ Մենք ուրախ ենք, մեր օրհնություն ենք տալիս, հաջողություն ենք ցանկանում և մաղթում ենք, որ ձեզ հաջողություն ուղեկցի, որպեսի կարողանաք ազգային ժողովի պատգամավորի հանգամանքով օգտակար լինել մեր ժողովրդին։ Արման Սահակյանին շատերն են ճանաչում։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը վստահություն ունի, որ անցած մայիսյան ընտրություններից հետո նրա քաղաքական վարկանիշը եղածից առավել աջ է գրանցել։ Արդեն իսկ նախորդ ընտրությունների ցույց տվեցին, որ ունեք արդեն բավարար հեղինակություն, և վստահաբար այս անցնող շրջանում այդ հեղինակությունը ավելի է աճել, և կարծում ենք, որ հաջողությունը ձեզ ուղեկից կլինի, և դուք կկարողանաք այդ ընդրատարածքում հաջողության հասնել և ձեր օգտակարությունը բերել։ Տիվ 35 ընդրատարածքը իր մեջ ներառում է Գյումրին մասնակիորեն և մարզի որոշ գյուղական համայնքներ, բոլորն էլ տարիների ընթացքում կուտակած խնդիրներ ունեն, որոնք լուծման են սպասում։ Սրբազանը ասում է, հաստատ հարցերի հարթեցումը համայնքների բնակիչները տեսնում են Արման Սահակյանի ձեռքով։ Մենք լավ ճանաչում ենք այդ շրջանը, այդ շրջանի գյուղերը, գիտենք իրենց կարիքները և վստահ ենք, որ իրենք էլ այդ իրենց կարիքների բավարարման որոշակի մասը ձեզ հետ են կապելու, հույսը ձեզ հետ են կապելու, և դարձյալ այն վստահությունն ենք ուզում հայտնել, որ դուք օգտակար կլինեք մաքսիմալ, ինչքան որ հնարավոր է, և օրենսդիր դաշտում, և օրենսդիր դաշտից դուրս իբրև պարզ մարդ, որը ցավում է իր մերձավորի, իր հարևանի ցավով։ Արման Սահակյանը հաջողությամբ է ավարտելու սկսած գործը, մարդիկ հավատում են նրա ուժին, գիտեն հնարավորություններն ու թեկնածուից սպասելիքները մեծ են։ Ձեզ հաջողություն եք մաղթում, հաջող քարոզարշավ և վերջում էլ հաջող ավարտ։ Աստված թող ձեզ ուղեկից լինի իր օրհնությամբ։ Նոյեմբերի 18-ին Շիրակի մարզի Գոքովիտ համայնքում ավականո անդամության թեկնածուների արտահերտ ընտրություններ են անցկացվելու։ Նախապատրաստական աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Ի տարբերություն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ընթացակարգի, արտահերտ ընտրությունների քարոզարշավին քիչ ժամանակ է հատկացված և արագացված կարգով է իրականացվելու։ Տիվ 33 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Գրիգոր Հովանիսյանը աշտահերտ ընտրությունների անցկացման մեջ խնդիր չի տեսնում։ Նշում է, որ ընտրական գործընթացը արագացված կարգով կընթանա։ Գործող օրենքով, երբ համայնքի ավականի քանակը կեսից ավելի է նվազում, այդ պարագայում կառավարությունը նշանակում է նոր արտահերտ ընտրություններ։ Այնպես որ նախորդ ընտրությունների վաղ նորմալ է եղել, ուղղակի այս պարագայում երևի մեկ հոգի դիմում է տվել, հրաժարվել է ավականու գործունեությունից, դրա համար նշանակվել արտահերտ ընտրություններ։ Ըստ գործող օրենքի, որոշումն ուժի մեջ մտնելու օրվան հաջորդող 40-օրյա ժամկետի վերջին կիրակի օրը կնշանակվի և Գոքովիտում կանցկացվի գյուղական համայնքի ավականու անդամների արտահերտ ընտրություն։ 5 օրվա ընթացքում մինչև ամսու 4-ը, արդեն նոյեմբերի 4-ը, թեկնածուները ներկայացնում են իրենց գույքի վերաբերյալ հայտարարագրերը, ու գրանցումից 7 օր հետո, դա ինձ թվում է ամսու 6-ին կլինի, արդեն սկսվում է քարոզարշավը։ Գոքովիտում ավականու անդամության թեկնածուների ընտրությունների համար ամեն ինչ պատրաստ է։ Անպատրաստ են սակայն համայնքի բնակիչները։ Համայնքում ավականու կառույցը առկա է, սակայն սա գյուղացուն այնքան էլ չի հետաքրքրում։ Ասում են, ավականիների գործունեությունը երբեք տեսանելի չի եղել։ Տելևիզորը տալը մի ավականու դերը պետա դերը, որ գյուղապետարանին օգնեն, թերությունները գնին հանեն այան, բայց մենք չենք տեսիտ ման բան։ Մենք տարբերություն է դավախանու հետ չեն գզգացետ է, այդիկ ինչու մար է, եպ պտի օգն է, եպ պտի մեզի վնաստա։ Տեսանելի է, բայց հնարավորությունները գյուղապետարանի և գյուղացիների ինչ են, որպես այդքան տեսանելի լինի։ Գյուղական վայրերում, եթե ճիշտ խոսենք, ավականին դեռ այդքան կայացած չէ, դեռ ասենք առանձնապես մեծ գործ չեն կատարում։ Գյուղական վայրերում և հատկապես փոքր համայնքներում ավականու աշխատանքների մեջ էական թերություններ կան։ Ըստ պատասխանատուների, մի քանի տարի առաջ ավականու կառույցը ներկայից ավելի վատ էր գործում։ Առաջիկ անդրություններում հին ավականու կազմից մեկն է առաջադրվել, մյուսները նոր թեկնածուներ են։ Գոքովիտի համայնքապետը ավականու դերը կարևորում է, շեշտելով, որ միանցնյա կառավարելը դժվար է, միաժամանակ նշում, որ փոքր համայնքներում ավականու ինստիտուտի աշխատանքը ընդգծված չէ։ Խոշոր համայնքներում ընդգծված է խոշոր շահերի նկատմամբ վերաբերմունք, փոքր համայնքներում փոքր շահերի նկատմամբ վերաբերմունք։
հենց պասիվությունը պայմանավորված այդ փոքր շահերով, փոքր համայնքներով մի քիչ երևի զուտ սիրողական բնույթի ավականու անդամ դառնալը, թեկնածություն դնելը։ Նշենք, որ ավականու անդամության արտահերտ ընտրությունները գոգովիտում կազմակերպելու և անցկացնելու համար նախատեսված բյուջեն կկազմի 616,000 դրամ։ Կիմա Եշադյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։ Ժառանգություն և ազատ դեմոկրատներ ապա արձան չի եղել, որովհետև ամուսնություն էլ չի եղել։ Այս մասին հրավիրված ասուլիսին ասել է ժառանգություն կուսակցության նախագահ Ռաֆի Հովանիսյանը։ Իրենց թեկնածուները եկան մեր ցուցակով քաղաքական բարոյական տարբեր պարտավորությունների համալիրի արդյունքում, և այդ պարտավորությունները չհարգվեցին ու խախտվեցին։ Այդ խմբից գոնե մեկը, պարոն Արզումանյանը, շատ լավ պատգամավոր է, բայց դիվանագիտությունը պետք է ճշմարտությամբ սիրի, ավելացրել է Ռաֆի Հովանիսյանը։ Հայաստանի պաշտպանության նախարարության զորամասերից մեկի մարտական հենակետի գետնատնակի մոտ նոյեմբերի 5-ին 0:30 սահմաններում հայտնաբերվել է հեշտափոխում գտնվող պարտատի ժամկետային զինծառայող Շարքային Սարգիս Սեյրանի Սահակյանի դին, Վերանի հատվածում մահացու հրազենային վիրավորումով։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության քնչական ծառայությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 110 հոդվածի առաջին մասով ինքնասպանության հասցնելը հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է ծանր կորուստյան վիշտը և իր զորակցությունը հայտնում Սարգիս Սեյրանի Սահակյանի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Ազգային ժողովում արտաքին գործերի նախարարության բյուջեի քննարկմանը ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը շեղվել օրակարգից, փորձել է պարզել, թե ինչ է փոխվել Սաֆարովի արտահանումից հետո։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների և Մինսկի խմբի երանախագաների Փարիզում կայացած հանդիպման գլխավոր նպատակն էր Ադրբեջանին կառուցողական բանակցությունների դաշտ բերել։ Այսպիսով պետք էր մի քայլ անել, որ բանակցությունները շարունակվեն։ Հայաստանը հայտարարեց, որ տրամադրված է և վճռական է շարունակելու բանակցությունները, և եթե կամ մեկը կողմ ցանկությամբ տապալել այդ բանակցությունները, դա ադրբեջանական կողմն է։ Եվ երանախագահները նախաձեռնեցին վերադարձնել բանակցային սեղանին Ադրբեջանին, ասել է Էդվարդ Նալբանդյանը։ Նախարարի խոսքով Ադրբեջանը հետագա հանդիպումներում էլ մերժել է երանախագահների բոլոր առաջարկները, կապված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հարցի կարգավորման հետ։ ՆԱՏՕ-ի հետ համագործակցության անվտանգության ամրապնդման վերաբերյալ երկօրյա աշխատաժողովի շրջանակներում Հայաստանում է Հարավային Կովկասի և Կենտրոնական Ասիայի երկրներում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Ջեյմս Ապաթուրայը։ Նա լրագրողներից տեղեկացել է ադրբեջանական կողմից օրեր առաջ հնչեցրած հեշտական սպառնալիքների մասին, որոնք վերաբերում էին հայկական ատոմակայանը ոչնչացնելուն։ Եվ նա կոչ է արել երկու կողմերին էլ զերծ մնալ տարածաշրջանային անվտանգությունը խարխլող քայլերից։ Երբ խոսքը վերաբերում է անվտանգությանը, շատ կարևոր է, որպեսզի կողմերը վերադառնան ճիշտ ուղուն։ Երկու նախարարները հանդիպել են վերջերս Փարիզում, լավ նշան է, բայց դեռևս առաջընթաց չէ։ Սա ընդամենը քայլ է դեպի առաջընթաց, ասել է Ապաթուրայը։ Նոյեմբերի 5-ի վաղ առավոտյան Հալեպի Վիլաներ թաղամասում պատահական գնդակից սպանվել է հայազգի քաղաքացի 44-ամյա Վարդան Խաչատրյանը։ Այդ մասին Ազատություն ռադիոկայանին փոխանցել է Հայաստանի արտգործնախարարության մամլոք քարտուղար Տիգրան Բալայանը։ Ըստ տվյալների, անցած շաբաթ Սիրիայում պատանդարված հայերը ողջ և առողջ են, նրանցից մեկին Ջորջ Ռաբաթին ազատ են արձակել։ Այսօր, սակայն, նույն վայրում, Էդլիբ նահանգի Սարակիպ վայրում առևանգվել է ևս մեկ հայ, Սաքո Կոզինյանը։ Սիրիայում կառավարական զորքերի և ապուսնամների միջև անցած տարվա մարտին սկիզբ առած հակամարտության հետևանքով արդեն 4 տասնյակից ավելի հայեր են զոհվել։ Սիրիայի հակամարտության կարգավորումը նոր բանաձև չի պահանջում։ Բավական է հակամարտող կողմերին երկխոսության կոչ անել, իսկ դրան դեռևս խանգարում է ապստամբներին պայքարը շարունակելու կոչերը։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ղեկավար Սերգեյ Լավրովը Կահիրեում ՄԱԿ-ի հատուկ հանձնակատարի հետ Սիրիայի հարցով տեղի ունեցած հանդիպման ժամանակ։ Ըստ նրա, արևմուտքի երկրները փորձում են հասնել Սիրիայի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի ընդունմանը, որպեսզի նրա օգնությամբ պայմաններ ստեղծվի երկրում իշխանափոխության համար։ Լավրովը հիշեցրել է, որ Ռուսաստանը հետևողականորեն կոչ է անում հակամարտող կողմերին երկխոսություն սկսել, այն ժամանակ, երբ մի շարք այլ երկրներ կոչ են անում ապստամբներին շարունակել բռնությունները։ Ֆորումի առաջին նիստը տեղի կունենա այս տարի Մոսկվայում արտաքին գործերի նախարարների մակարդակով։ Իր հեշտին ՄԱԿ-ի հատուկ հանձնակատար Լատար Բրահիմին հայտնել է, որ Սիրիայի ճգնաժամի ռազմական լուծում գոյություն
չունի։ Հայաստանը պատրաստ է քննարկել սիրիական ճգնաժամը լուծելու նպատակով այդ երկրում խաղապահ առաքելության մասնակցելու հարցը։ Armen Press-ի զրույցում այս մասին նշել է Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Հայաստանը մասնակցում է միջազգային խաղարար ջանքերին։ Սիրիայում խաղապահ առաքելության մասնակցելու առաջարկը առայժմ չի եղել, բայց մենք պատրաստ ենք քննարկելու այդ հարցը, ասել է նա։ Հովանիսյանը ընդգծել է, որ Հայաստանը նման առաքելությունների մասնակցելու ուժեր միշտ էլ ունի։ Իսկ Ռուսաստանի փոխարտ գործնախարար Միխայել Բոգդանովը հայտարել է, որ Ռուսաստանը պատրաստ է քննարկել Սիրիայում ՄԱԿ-ի խաղաղապաների տեղակայման պայմանները, համաձայնեցնելով այն սիրիական կառավարության հետ և հիմնվելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի վրա։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը միջազգային խաղարար առաքելությունների մասնակցում են 2004 թվականից, հայկական ստորաբաժանումները ծառայել են Կոսովոյում, Իրաքում և Աֆղանստանում։ Բաքվում Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Մորնինգսթարն այցելել է Նախիջևան, տեղում մշակութային ժառանգությանը ծանոթանալու համար։ Բաքվում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Մորնինգսթարը այցելել է Նախիջևան, տեղում մշակութային ժառանգությանը ծանոթանալու համար։ Այս մասին ասվում է Ադրբեջանում ԱՄՆ դեսպանատան կայքում տեղադրված դեսպանի տարածաշրջանում մշակութային ժառանգության պահպանման մասին հայտարարության մեջ։ Մորնինգսթարի խոսքով Նախիջևանում ինքը պաշտոնատար անձանց հետ մանրամասնորեն քննարկել է ջուղայում հին հայկական գերեզմանատանը ավերման փաստը, սակայն անձամբ տեսնել, թե ինչ է կատարվում իրականում այնտեղ, դեսպանին չի աջողվել։ Մորնինգսթարի խոսքով իշխանությունները անվտանգության նկատառումներով անհնարին են դարձրել նրա այցաջուղը։ Այդուամենայնիվ, չտեսնելով ավերված հայկական խաչքարերի վայրերը, ամերիկացի դիվանագետը չի զլացել հայտարարել, որ մշակութային ժառանգության պահպանումը կարևոր է տարածաշրջանում խաղաղության ապագայի համար։ Անտեսելով ջուղայում խաչքարերի ոչնչացման փաստը, ոգևորություն է հայտնել իր ձևակերպմամբ. «Ես խորապես զգացված եմ այն ջանքերից, որոնք երկու կողմերը ձեռնարկում են միմյանց մշակութային ժառանգությունը պահպանելու համար»։ Նա պատմել է, թե ինչպես է այցելել Բաքվում Սուրբ Գրիգոր հայկական եկեղեցի։ Ըստ դեսպանի, այնտեղ նրանց ծանոթացրել են եկեղեցու պատմությանը հայերենով գրքերի և ձեռագրերին։ Հենց այդտեղ դեսպանին ծանոթացել են, որ հայ և ադրբեջանական գյուղերի միջև պայմանավորվածություն կա՝ պահպանել միմյանց գերեզմանատները։ Հատկանշական է, որ 1990 թվականին ադրբեջանցիները հանել էին այս եկեղեցու խաչը։ Դեռևս ամիսներ առաջ, երբ Միացյալ Նահանգների արտաքին հարաբերությունների հանձնաժողովը քննարկում էր Մորնինգսթարի թեկնածությունը, Ադրբեջանում ԱՄՆ դեսպանի պաշտոնում Մորնինգսթարին Ղարաբաղյան խնդրի կարգավորումից բացի հարցեր են ուղղել նաև հին ջուղայի ավերված գերեզմանոցի վերաբերյալ։ Մորնինգսթարը խոստացել էր դեսպանի պաշտոնում հաստատվելու դեպքում այցելել հին հայկական գերեզմանատուն, ինչպես նաև Ադրբեջանի կառավարությանը փոխանցել ամերիկյան կողմի մտահոգությունները և ընդգծել, որ անհրաժեշտ է պահպանել հայկական մշակութային և հոգևոր ժառանգությունը։ Վերանորոգումից հետո նոյեմբերի 4-ին Դիարբեքիրի Սուրբ Կիրակոս եկեղեցում, որը մերձավոր արևելքի ամենամեծ քրիստոնեական եկեղեցին է, 32 տարի ընդմիջումից հետո կատարվել է առաջին եկեղեցական արարողությունը։ Նույն օրն այստեղ տեղի ունեցել նաև առաջին պսակադրությունը։ Սուրբ Կիրակոս եկեղեցու վերանորոգման աշխատանքներն իրագործվել են Պոլսի Հայոց Պատրիարքարանի ֆինանսական աջակցությամբ։ Աշխատանքներին աջակցություն և օժանդակություն է ցուցաբերել նաև Դիարբեքիրի քաղաքապետարանը։ Վերակառուցվել է եկեղեցու զանգակատունը, որը վնասվել էր 1915 թվականին ռմբակոծությունից։ Եկեղեցու գմբեթն ամենաբարձրն էր քաղաքում և մզգիտների մինարեններից բարձր չլինելու համար մահմեդականներն ավերել են այն։ Եկեղեցու 100 կիլոգրամ կշռող բրոնզե զանգը պատրաստվել է Մոսկվայում Պոլսո Հայոց Պատրիարք Մութաֆյանի ջանքերով։ Այն նույնությամբ կրկնում է 1915 թվականին ռմբակոծության հետևանքով վնասված զանգը։ Եկեղեցին օծել է Պոլսո Հայոց Պատրիարքի տեղապահ արքեպիսկոպոս Արամ Աթեշյանը, որին մասնակցել են Միացյալ Նահանգներից, Հայաստանից, Կանադայից ժամանած հայեր։ Սուրբ Կիրակոս հայկական եկեղեցին կառուցվել է 1376 թվականին։ Անցնենք օրվա մյուս թեմաներին։ Սինդի Փոթորկից տուժած Միացյալ Նահանգների Նյու Ջերսի նահանգի բնակիչները երկրի նախագահական ընտրություններում կարող են քվեարկել էլեկտրոնային փոստով։ Մեր երկրում դա տեղի կունենա առաջին անգամ։ Սովորաբար այս իրավունքից օգտվում են Միացյալ Նահանգների այն զինծառայողները կամ քաղաքացիները, որոնք նախագահական ընտրությունների օրը գտնվում են երկրի սահմաններից դուրս, նշել է հեռուստաալիքներից մեկը։
Միացյալ Նահանգներում նախընտրական քարոզարշավի վերջին օրն է նոյեմբերի 6-ին ամերիկացիները կընտրեն իրենց նախագահին։ Երկու թեկնածուները պետության գործող ղեկավար Բարակ Օբաման և Մասաչուսեթսի նախկին նահանգապետ Միտ Ռոմնին ընտրություններից առաջ վայելում են ընտրողների գրեթե հավասար վստահությունը։ Ընտրությունների արդյունքները կախված են դերևս չկողմնորոշված որոշ նահանգների ընտրողների քվեարկությունից։ Կիրակի օրը ելույթ ունենալով Նյու Հեմփշիր նահանգի ընտրողների առջև Օբաման խոստացել է բոլոր ջանքերը ներդնել իրական փոփոխությունների հասնելու համար։ Իսկ Ռոմնին հայտարարել է, որ Օբաման անցած տարիներին գործնականում ոչինչ չի ասել և արժանի չէ վերընտրվելու։ Ինչպես հայտարարել է գործող նախագահի ընտրական շտաբի ներկայացուցիչը, ընտրաշավի համար հանգուցային համարվող Օհայոյի և Կոլորադոյի նահանգներում վաղաժամկետ քվեարկության առաջատարը դեմոկրատ Բարակ Օբաման է, ով ըստ հարցումների տվյալների մեծ տարբերությամբ հանրապետական Միտ Ռոմնիից առաջ է անցել Ֆլորիդայում։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը այցով Բեռլինում գտնվող Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանին առաջարկել է միավորել Գերմանիայի Lufthansa և թուրքական օդային ուղիներ ընկերությունները։ Էրդողանն ընդունել է Մերկելի առաջարկը, այս մասին հայտնում է CNN Թուրք հեռուստալիքը։ Թուրքական հասարակությունը, սակայն, միանշանակ չի ընդունել այս լուրը։ Հասարակական ցանցերում օգտատերերի մեծամասնությունը գտնում է, որ Թուրքիայի կառավարությունը թուրքական ճանաչված ընկերությունը ցանկանում է միավորել գերմանական օդուղիների հետ միայն գումարի համար։ Թուրքական օթային ուղիներում պետության մասնաբաժինը 49% է։ Թողարկման այս հատվածում միջազգային լրահոսն է։ Ուկրաինայի ոստիկանության տվյալներով ընդդիմության մի քանի 100 ներկայացուցիչ չարտոնված ցույց են կազմակերպել Ուկրաինայի կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմաց՝ բողոքելով խորհրդարանական ընտրություններում տեղի ունեցած ընտրակեղծիքների դեմ։ Ակցիայի կազմակերպիչների տվյալներով ցուցարարների թիվը 1000-ից ավելի է եղել, ընդդիմության ներկայացուցիչները պարզել են Պատկիվշինայի, Վիտալի Գրիչկոյի և ազգայնական ազատություն կուսակցությունների դրոշները։ Հանրահավաքի կազմակերպիչները բեմ են տեղադրել ակցիայի կազմակերպման վայրում, անվտանգությունն ապահովել են Բերկուտ հատուկ ստորաբաժանման ուժերը։ Ցուցարարներին կոչ է արվել ցրվել, քանի որ Կիևի շրջանային դատարանն արգելել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմաց ցանկացած զանգվածային ակցիայի կազմակերպում։ Մեքսիկայի մայրաքաղաքում մեկնարկել են մեծ 20-յակի գագաթաժողովը, որին մասնակցում են անդամ պետությունների ֆինանսների նախարարներ և կենտրոնական բանկերի նախագահներ։ Գագաթաժողովի օրակարգի գլխավոր թեմաներից է Միացյալ Նահանգների բյուջեի պակասորտը և պետական պարտքը։ Մեծ 20-յակի անդամները կքննարկեն բոլոր այն քայլերը, որոնք կօգնեն Միացյալ Նահանգներին ամրապնդել ազգային բյուջեն։ Ենթադրվում է, որ գագաթաժողովում կարծարծվի նաև Եվրագոտու ճգնաժամի հարցը։ Չինաստանի իշխող կոմունիստական կուսակցությունն ուսումնասիրում է երկրի վարչապետ Վեն Ձյաբաոյի եկամուտները, ում ընտանիքն ըստ Նյու Յորք Թայմսի թաքնված հարստությունների տեր է, ունի նվազագույնը $2.7 միլիարդ։ Վարչապետը քաղբյուրոյին ուղված իր նամակում անձամբ է խնդրել հետաքննություն սկսել նա քաղբյուրոյի կազմում է ընդգրկվել իր անունը մաքրելու համար։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ նրա ընտանիքի փաստաբանները հերքել էին ամերիկյան թերթի զեկույցը, որում ասվում էր, թե նրա մայրը, քույրերը, եղբայրներն ու երեխաներն իրենց կարողությունը կուտակել են շնորհիվային բանի, որ նա 1998 թվականին զբաղացրել է երկրի վարչապետի պաշտոնը։ Հոկտեմբերին սկանդալային հոդվածից հետո Չինաստանն արգելափակել էր Նյու Յորք Թայմս պարբերականի կայքը։ ԱՄՆ-ի Փենսիլվանիայի հանգի կենդանաբանական այգիներից մեկում դժբախտ պատահար է տեղի ունեցել 3-ամյա երեխան, ընկել է աֆրիկյան վայրի շների վանդակն ու մահացել։ Երեխայի մայրը մոտեցրել է նրան ճաղավանդակին, որպեսզի տղան կարողանա ավելի լավ տեսնել կենդանիներին, սակայն փոքրիկը վայր ընկել ճաղավանդակի արանքից և հայտնվել գիշատիչներով լիվանդակում։ Թեև այգու աշխատակիցներն անմիջապես օգնության են նետվել փոքրիկին, սակայն կենդանիներին մեծ դժվարությամբ է հաջողվել ետ պահել, իսկ երեխան մահացել է։ Կրկին տեղի նորություններից։ Սիրիահայ անվանի բժիշկ Ջանի Հադաթը Գյումրիում էր։ Իր մասնագիտական հմտություններն այս անգամ գործի է դրել Գյումրու նորաբաց բժշկական համալիրում։ 30 քաղաքացիներ հանրապետության տարբեր մարզերից վիրահատվել են անվճար հիմունքներով։ Սիրիահայ մարզի ավետարանական եկեղեցին և Գյումրի առողջապահական բաժինը իրականացնում են այս ծրագիրը, նախկինում ուրիշ հիվանդանոցներում, հիվանդանոցի նոր աշխատակազմի և ղեկավարությունը սիրով ընդունեցին այս առաջարկը, այս ծրագիրը իրականացնելու այս հիվանդանոցում։ Գումրի բժշկական կենտրոնը, որ նոր բացված է և միասին նոր սկսանք աշխատել, և այսօր 12 հատ վիրահատություն ունենք, որ իրենք զարմացան, ինչպես նոր հիվանդանոց և 12 հատ վիրահատություն կրցանք ունել։
Հովանես Դեմիրճյան բժշկական աշխարհում հայտնի Ջանի Հադադ։ Նա հայտնի է ոչ միայն մասնագիտական բարձր որակով, այլ մարդկային տարիներ շարունակ աչքի ընկել բարեգործությունների իրականացմամբ։ Սիրիահայ ընտանիքում ծնված Ջանի Հադադը բարեգործական առաջին այցով Գյումրիում 1988 թվականին է եղել, սա թվով 29-րդ այցն էր մեր քաղաք։ Երեք օրվա ընթացքում բժիշկը իրականացրել է 30 վիրահատություն, օգնության ձեռք մեկնել առողջական խնդիրներ ունեցող անձանց։ Կաշխատին և նույն ադենալ սունուն չկա։ Ադոր համար մարմինը, ֆիզիկական մարմինը դիկարացած է։ Ուրեմն բավական օրական մենք 4-5 հատ գրիժակը վիրահատենք։ Կատարում են փաստացի վիրաբուժության մեջ եղած գրեթե բոլոր վիրահատությունները, սկսած լեղապարգից, վերջացրած ճողվասկները։ Գյումրու բժշկական համալիրում է Հադադն այս անգամ վիրահատել դիմողներին։ Նա մի շարք բարդ վիրահատություններ կատարել է նոր սարքավորումներով ու նոր տեխնոլոգիաների կիրառմամբ։ Այսքան առաջին հիվանդանոցն է, որ գործիքները և ապարատուսները բավական բարձր որակի են, և լավագույնը և ընդդիր ընկերության կողմեն եկած է։ Գյումրեցիների համար սա հատկապես կարևոր էր, քանի որ վիրահատություններն իրականացվել են անվճար հիմունքով։ Սոցիալական ծանր կացության մեջ հայտնված անհատներից բացի վիրահատվել են նաև ֆինանսական կայուն վիճակում գտնվողները եւս։ Նրանք սակայն որոշակի գումար են վճարել։ Կարևորվել է հատկապես Ջանի Հադադի ձեռքով վիրահատության իրականացման հանգամանքը։ Այդ ընթացքում օգտվեցին ոչ միայն այդ անհապաղ խավը, նաև այն մարդիկ, ովքեր քիչ թե շատ ֆինանսական նաև վիճակ էին, բայց ենթադրենք վիրահատության հետ կապված նրանք ավելի մատչելի իմչոր համավճար 50,000 դրամ ուզեցին։ Հիվանդների ընտրությունը կատարվել է սահմանված կարգով։ Մինչ վիրահատությունը հանրապետության տարբեր մարզերի բնակիչների շրջանում հետազոտություններ են կատարվել։ Նախապես հաշվարվել են վիրահատության ենթակա անձիկ։ Գյումրիում վիրահատվել են ոչ միայն Շիրակի, այլ նաև տարբեր մարզերի բնակիչները։ Ես մի քանի տարի առաջ Պոշկես կտրել են քարահանել, մնացել էր կարերը, ու ինչա կարերը բացվել էր երկրորդ անգամ մի ապերացիալի, իհարկե որպես լավ բժիշկ ունի աջատ, իմանալով որ լավ բժիշկ։ Վիրահատության չէինք գնացի, քանի որ սոցիալապես անապահով էինք, իմացանք բժիշկ ջանի մասին, դիմեցինք իրան։ Դե քիչ էի վիճակի չէինք, հիվանդանոցային պայմաններում, դրա համար էլ իրամոտ։ Ֆինանսներն աշխատանք չկա, կուզես որ երանգներով բրձնես այս ցավերից։ Գյումրու բժշկական համալիրի տնօրեն Արմեն Իսահակյանը մեծանուն բժշկի այցն ու գործունեությունը համալիրում հատկապես կարևորում է փորձի փոխանակման առումով։ Ջանի Հադադի հաջորդ կանգառը լինելու է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, այնուհետև Երևանը։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Այդ ճապոնական դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակի կապակցությամբ նոյեմբերի 2-ից 6-ը Հայաստանում կանցկացվի ամենուր թող խաղաղություն տիրի խորագիրը կրող ճապոնական ֆիլմերի փառատոն։ Այն կազմակերպվել է Հիկարի հայ-ճապոնական գիտամշակութային կրթական կենտրոնի կողմից Հայաստանում Ճապոնիայի դեսպանատան, Հայաստանի արտաքին գործերի նախարարության և մշակույթի նախարարության աջակցությամբ, ինչպես նաև JT International Luxembourg SA ընկերության հայկական ներկայացուցչության համագործակցությամբ։ Հայաստանում ճապոնական ֆիլմերի փառատոնը երկրորդ անգամ է կազմակերպվել, առաջինը տեղի է ունեցել անցյալ տարվա նոյեմբերին։ Բոլոր ֆիլմերը ներկայացնում են Ճապոնիայի պատմական նշանակություն ունեցող դրվագները։ Փառատոնի շրջանակում ֆիլմերի ցուցադրություն է կազմակերպվել նաև Գյումրու Հոկտեմբեր կինոթատրոնում, նոյեմբերի 5-ին և 6-ին, որով և կավարտվի կինոփառատոնը։ Տարվա ընթացքում շատ տարբեր միջոցառումներ են իրականացվել Ճապոնիայի մշակույթի ներկայացման հետ կապված, որից կարելի ասել ամենամեծը եւ վառը այս մեր հայ-ճապոնական ֆիլմերի փառատոնի բացումն էր։ Ֆիլմերի ընտրությունը Ճապոնիայում է կատարվել, բերվել են վերջին 10 տարիների ընթացքում բավականին շատ մրցանակներ ստացած ֆիլմեր, մրցանակակիր ֆիլմեր, որոնք բոլոր անվանակարգերով մրցանակներ են ստացել։ Ֆիլմերը շատ հետաքրքիր են եւ ես կասեի մեզ համար հայերիս համար շատ հոգեհարազատ։ Մեր քաղաքականությունն է վարել, ուրեմն ներկայացնել մշակույթը, Ճապոնիայի մշակույթը ոչ միայն Երևանում, այսինքն կենտրոնում, այլ եւ երկրորդ մշակութային կենտրոն Գյումրի քաղաքում եւ մյուս բոլոր մարզերում։ Սա մեր թողարկման վերջին լուրն է, շնորհակալություն մեզ հետևելու համար առայժմ։